Ամառային արձակուրդների ընթացքում երեխաներից շատերը նախընտրում են իրենց հանգիստն անցկացնել տարբեր վայրերում, ոմանք արտերկրում, ոմանք հարազատ գյուղում կամ քաղաքում։ Սակայն կան պատանիներ, որոնք հանգստանալուց բացի գերադասում են նաև կրթվել։ Խուլգումո գյուղից Սերգեյ Մուրադյանն իր հանգիստն անցկացրել է Մխիթարյան ճեմարանում։ Այն հոգևոր և ազգային գիտելիքների ճամբար է։ Այստեղ պատանիները ծանոթանում են հոգևոր կյանքին, արժեքներին, արշավների միջոցով ծանոթանում պատմամշակութային ժառանգություններին, գիտական և արհեստաբանական դասախոսությունների միջոցով զարգացնում են իրենց իմացական ու մտավոր հմտությունները, հետաքրքիր ու զվարճալի խաղերի միջոցով խորացնում մարդկային շնորհապարգևները, ազգային և հայրենասիրական զրույցներով վերակենդանացնում ինքնաճանաչողական ոգին։ Ես այս տարի հաճախել եմ Մխիթարյան ճեմարանի ճամբարը, այնտեղ ծանոթացել եմ լիքը երեխաների հետ։ Ինձ համար շատ մեծ ուրախություն էր իրանց հետ ծանոթանալը, նաև Մխիթարյան ճեմարանի հայր Գևորգի հետ։ Այո, առաջի անգամ եմ եղել, ճամբարը միշտ էլ գործում է։ Այս տարի էր, որ ես հաճախեցի, ես գնացի Երևան, այնտեղ նաև Վատիկանից մարդիկ էին եկել, հանդիպում կազմակերպեցին, ծանոթացանք, իրենք ինձ հետ ծանոթացան, հայր Եղիայի հարազատներն էին, քույր և եղբայրներն էին։